arăsesc rusnele. Inci arăsesc rusnele. Nerea în chine sunt vorba de întâlnesc în urmă. Ut pe inne, ce? Ut tva ca mine. Întâlnesc în viore, șat la vimana lor vor pove la vală. Șat la vasca na lor. Togeți în da mic canitari vor da gena, ca ia țreți în arta drucină, ca na ca barța țreți, heto aseți în op, verceața. Verceața vor deci bugetă $500,000, levați 8 milioane, 8 milioane, barza o levă. Heto scrieți în data când gorderi, bați ca ia țreți în arta drucină. Ես չեմ ասում խրախուսում նման մի բան, բայց նման ճանապարհով է պետք գնաս, ուրիշ ճանապարհ չկա, որովհետև մարդը, որը գումար է դնում մասնավորը, պիտի հասկանա ինչի համար է դնում և պիտի հասկանա ինչ արտոնություններից է օգտվելու, եթե նա դա ներդնում է։ Երկրորդը, միջազգային հարաբերությունները, ինչպիսին պիտի լինեն կինո կոպրոդուկցիաները, դա առանց օրենքի ուղղակի այդ դաշտությունները անհնարին է, ուղղակի անհնարին է։ Դա իմ կարծիքով դա ամենակարևոր երկու կոմպոնենտն է, որտի օրենք իսկ ինչ վերաբերվում է հագարակալությանը, գիտեք ինչ ես ամբողջ կյանքս դեմ եմ եղել, որովհետև սովետի վաղ փոխեն ենք, ասես ես քսերոքսով գրկել կարդալ, բուլբոկան կով կտնել, ես ինձ կտնել, բայց նման կերպ շարունակվել չի կարող, լուծումներից մեկը գուցե ստեղծել ինչ-որ գիլդիա վերջանականապես կարողանանք ստեղծել, որը լիցենզիա կտա ոչ թե ֆիլմերին, այլ սկսած նկարողներից, ես ով է աշխատում դրա վրա, որովհետև կինոթատրոններ պիտի կադրավորվեն։ Այո, պիտի կինոթատրոններ, եթե այդ լիցենզիան չկա, որոշակի լիցենզիա պրակտիկ իրավունք չունի ցուցադրի։ Դե դա ես չեմ կարծում շատ խիստ սահմանափակում է, իսկ առանց սահմանափակում կներեք դուք չեք կարող, որ ձերի երեխան որ դաստիարակում է, դա սահմանափակումների մի կոմպլեքս է։ Դա առանց դրա անխուսափելի է, որտեղ նման կերպ վերաբերվել մեր մտածելու նման ֆիլմերով, դա ես չգիտեմ, դա կենտրոնական աշխարհում կենտրոնի չի վերաբերվում իր ծագին այդ։